Ձեզանից ամենայն համակարգությամբ շատ շատերը կզբաղվեք լրագրությամբ, կլինեք տեղեկատվություն տարածող։ Բայց դրան զուգահեռ դուք նաև հիմա ես էլ մեր երկրի բոլոր բնակիչներն են միասին տեղեկատվություն սպառող ենք։ Այսինքն մենք ուզենք թե չուզենք ինֆորմացիա ստանում ենք մեզ վերաբերող, մեր միջավայրին, մեր ընկերներին, հարազատներին, մեր երկրին և աշխարհի մասին ինֆորմացիա ստանում ենք։ Մենք նախ պետք է կարողանանք այդ եղած ինֆորմացիոն հոսքերի մեջ ֆիլտրենք, նորմալ մաքուրը ստանանք, որը որ ճիշտ է, սխալ չի, սուտ չի, որ հետո կարողանանք նաև մեր որոշումները կայացնելուց, մեր կյանքում, նաև մեր միջավայրում չսխալվենք։ Ես առանձնացրել եմ տեղեկատվություն ստանալու պահանջմունքի մի քանի կետ, որը որ բոլորիս մոտ գրեթե այդ նույն տրամաբանությամբ է գրում։ Նախ մեր մասին ինֆորմացիան մեր համար, բոլորիս համար ամենակարևորն է։ Երբ որ փոքր երեխան սկսում է կյանքը աշխարհը հասկանալ, անընդհատ նախ սկսում է իր մարմնի մասերը ճանաչել, չէ՞, հարցնում է, հետո իր միջավայրում, հետո այս մեկնով էր, այս մյուսնով էր։ Մեր մասին մենք էլ հասուն տարիքում էլ, այս տարիքում էլ, երբ որ մեր մասին լուր տեսնենք մի տեղ, ինձ թվում է այդ մեր հույզերը շատ նենց ուժեղացնի, նենց հուզական բարձր բանի մեջ կլինենք։ Պատկերացրեք, նա թերթի մեջ տեսնեք ձեր նկարն է դրած և ինչ-որ բան է գրած, ինչ զգացողություն կունենաք, չգիտեմ, կամ գաք մեկը, հելը չգիտենք ինչ ա մեջը, մի հատ կայք։ Մի Facebook-ում եք, օրինակ, մեկը Messenger-ով մի հատ հղում ուղարկեց և ձեր նկարն ա, ու ինչ-որ սենց մի հատ չէ կարում հասկանաք կարդակ վերնագիրը, ինչ-որ սենց զարմանալի բան ա, չէ, բայց այդ ձեր նկարով լուրը ամենա տենց ձեր մոտ այդ հույզեր առաջացնողն ա։ Այն մնացածը ինչ լուր ուղարկեն ձեզ ըստ հաջորդականության կարգի, պակաս էմոցիաներ առաջացնող են ձեր մոտ լինելու։ Երբ որ դուք բացեք ձեր մասին լուրը, իմանաք, կարդակ, տեսնեք, որ ամեն ինչ նորմալ ա, դուք նոր կանցնեք հաջորդ մնացած լուրերը կարդալու, բայց ձեր մասին ինֆորմացիան ամենաշատը ձեզ ա այդ հուզում բանանում, անհանգստացնում և հետաքրքրում։ Այսինքն դուք բացի նաև լուրերով ինֆորմացիա ձեր մասին հանդիպելուց, ընդհանրապես դուք ձեր մասին ինչ հնարավոր է առաջինը դա ուզում եք իմանալ և ճշտել։ Դա լինի, չգիտեմ, ովքեր են մեր պապերը, ումից ենք գալիս, որտեղից ենք գալիս, ուր ենք գնում, մեր միջավայրը, մեր բնակարանը, մեր տունը, մեր դպրոցը, մեր համալսարանը։ Հաջորդ, երբ որ մեր մասին արդեն իմացել ենք ամեն ինչ, ընկելա տեղը, այտենց գիտենք ով ենք, ուր ենք գնում, հանգիստ ենք։ Հաջորդը, երբ որ մեր ընտանիքի մասին ինֆորմացիան ա, եթե մեր մասին ինֆորմացիան ամենակարևորն էր մեր համար, երբ որ այդ հարցը լուծում ենք, մեզ հետաքրքիր է մեր ընտանիքի մասին ինֆորմացիան։ Հիմա օրինակ մեր ընտանիքի անդամը, մի մեկը, հայրը, մայրը, աշխատի ենթադրենք բանում, ռազմաբազայում էստեղ, և լուր հանդիպի ձեզ համացանցում կամ նորություն ու ինչ-որ մի ձև լուր հաղորդվի, որ ռազմաբազայի հետ կապված ինչ-որ մի բան ա եղել։ Լավ, եկեք ուզում եք ռազմաբազան հանեմ, ուրիշ օրինակ բերեմ, որ մի քիչ բան, քաղաքական բան չունենա, չգիտեմ, օրինակ քաղաքապետարանում, մեր հարազատը աշխատում է օրինակ Գյումրու քաղաքապետարանում, և մենք լուր ենք արդում նորություններով, որ քաղաքապետարանում, չգիտեմ, հրդեհ ա, մեզ այդ լուրը միանգամից մեր մոտ էլի էմոցիաներ առաջացնելու և հետաքրքրություն, և մեզ հատկապես այդ էմոցիաներն առաջանում են, որովհետև մեր ընտանիքի անդամը այս բանումա կառույցումը աշխատում, կամ եթե մենք ունենք բանակում ծառայող հարազատ և սահմանային իրավիճակի հետ կապված ինչ-որ մի բան ա տեղի ունեցել, մեզ առաջին հերթին մեզ այդ բանակի հետ կապված հարցերն է հետաքրքրում, որովհետև մեր ընտանիքի անդամն ա այնտեղ։ Այ եթե օրինակ մենք Շիրակի պետական համալսարանում սովորողներն ենք, և դուք մի լուր տեսնեք, որ գրած ա համալսանը նոր մասնաճյուղ ա բացում, կամ օրինակ դուք Գյումրիից չեք, այլ բնակավայրից եք, Շիրակի մարզի մոտ ձեր բնակավայրին,
ինչը վերաբերվում է ձեզ, ձեր բանի, հետաքրքրություններին, ձեր միջավայրին, այդ լուրը ավելի նենց առաջնային եւ կարեւոր է ձեր համար։ Երբ որ մենք մեր մասին ճշտեցինք, իմացանք ամեն ինչ նորմալ է, չէ՞։ Մեր ընտանիքի անդամների հարցերն էլ պարզեցինք, որ իրոք ամեն ինչ նորմալ է, բայց լուր չկա։ Մեզ հաջորդ հետաքրքրո ինֆորմացիոն շրջանակը, որ մեզ պետք է, մեր բարեկամների մասին ինֆորմացիան է։ Էլի նույն տրամաբանությամբ մեր բարեկամը զինվորական է, կամ մեր բարեկամն աշխատում է այս կառույցում, այս կառույցի Գազպրոմում աշխատում, կամ հեցում է աշխատում, հեցում խնդիր է եղել, մեզ այդ լուրը հետաքրքրում է առավելապես, որովհետև նաև մեր բարեկամն է այստեղ աշխատում։ Երբ որ մեր ընտանիքի բարեկամի հարցերը լուծեցինք, գալիս է մեր բակը։ Դե բոլորս էլ այդպես ես չասեմ ես ասեր ենք, բայց մենք մեր այդ եսը, մեր ընտանիքը, մեր նեղ շրջանակը բոլորիս հուզում եւ բոլորիս համար կարեւոր է։ Այդքանը սպառելուց հետո արդեն մեզ հետաքրքրում է մեր բակի թաղամասի հետ կապված ինֆորմացիան։ Եվ կարեւոր է եւ հետաքրքրում է։ Այսինքն որ միտեղ տեսնենք լուր, որ վերաբերվում է այս վերև նշված 4 կետերին, այդ թվում մեր բակին եւ թաղամասին, այդ լուրերը մեր համար կարեւոր են։ Այս հարցերը, երբ որ կոպիտ ասած լրիվ ճշտեցինք, գցեցինք տեղը, արդեն գալիս է մեր համայնքի եւ մարզի հետ կապված հարցերը։ Հիմա օրինակ, եթե Շիրակի մարզի ողջի գյուղում ինչ որ ոչ արտառոց, ինչ որ մի process-ա, չէ՞, փողոցային լուսավորություն են օրինակ անցկացնում, այդ լուրը, որ դուք տեսնեք, այսպես հա դե ողջում լույս են քաշում, անցան գնացին, բայց երբ որ ձեր Գյումրիում ձեր փողոցի լուսավորության կամ ասֆալտապատման կամ վերակառուցման մասին մի հատ լուր տեսնեք, այդ լուրը վստահեմ միջև վերջ կարդալու եք, որովհետև դա ձեզ շատ շատ մոտիկ է։ Այս երբ որ մարզի հարցերն ենք լուծում, տեղեկությունը լրիվ իմացանք, ճշտեցինք, գալիս է երկիրը տարածաշրջանի մասին։ Հիմա Երևանում թե վթար է եղել, վթարից 4 հոգի կոպիտ ասած զոհվել են։ Այդ լուրը մենք դիտարկում ենք որպես հերթական վթար, էլի կարող է մի պահ նայենք, ասենք ողբերգական է, երեխա կար կամ երիտասարդներ էին, մի պահ կարդանք ու կանցնենք։ Բայց եթե այդ լուրը լինի մեր այստեղ հենց համասանի դիմացը վթարի մասին, մեզ դա բան անելու, որտեվ մեր մոտ հարցեր կառաջանա հնարավոր է մեր կուրսեցիների, ծանոթներից, ինչ որ մեկը առնչված լինի։ Եվ հետևաբար այս նույն գրաֆանով, հաջորդականությամբ, եթե մենք գանք հասնենք աշխարհի մասին, աշխարհում ամեն օր մեծ թվով մարդիկ սովից են մահանում, մեծ թվով մարդիկ, չգիտեմ, աղքատության մեջ են մահանում, բայց եթե այդ դեպքը կամ ամսվա մեջ մի քանի անգամ կարող է ինքնաթիռ կործանվի, շուտ ողբերգական, մի քանի օր առաջ, օրինակ, մի Ռուսաստանի բնակավայրերից մեկում քաղաքացին մտել էր մանկապարտեզում, կրակել էր։ Մենք կարդացինք այդ լուրը ու անցանք գնացինք։ Մի պահ մտածեցինք, բայց տեսեք ինչ լավ է մեր երկրում, այտենց արտասովոր բաներ հազվադեպ են տեղի ունենում։ Բայց այս ամեն ինչում, այս հաջորդականության մեջ մեզ մոտ լինելու ինֆորմացիան է, որ մեզ շատ-շատ հետաքրքրում է։ Եվ հիմա այս ամբողջի մեջ, եթե ըստ հաջորդականությամբ ամեն մեկի մասին, ամեն մի կետի մասով մի կեղծ լուր լինի, մենք դրա նկատմամբ այդ կեղծ լուրը նախ մեր մոտ շատ հակասական իրավիճակ առաջացնի։ Մենք եթե տեղեկատվություն սպառող ենք եւ այս կետերի հետ կապված առնվազն առաջի 3-4 կետերի մասով սխալ ինֆորմացիա ստանանք, սուտ ոչ ճշգրիտ, մեր որոշումների ու անմիջական մեր որոշումների վրա ուղիղ անդրադարձ են ունենալու։ Եթե հիմա օրինակ իմանանք մեր փողոցում հրդեհ է, մենք շտապ վերընկանալու գնանք այդ փողոց, այդ հատվածում ճանապարհին էս օրինակից խոսում ենք, այդ հատվածում ինչ-որ խցանում առաջացնենք, ավելի բարդացնենք, կամ պարզվի սխալ փողոցում էր, մենք թողեցինք մեր ամեն ինչը, մեր գործերը, չգիտեմ, բժիշկը հիվանդին թողեց, այդ վատագույն սցենարն եմ ասում, ոստիկան իր նորմալ գործը չկատարեց, թերի արեց, վազեց գնաց, որ հանկարծ տեսնի այս process-ի մեջ իր համար իրան վերաբերելի ինչ խնդիր կա եւ գնա փորձի այդ խնդիրը կարգավորել։ Եվ այս ինֆորմացիոն հաջորդականության մեջ
մեր համար շատ կարևոր է մաքուր ճշգրիտ ինֆորմացիա ստանալը, որովհետև դեռևս խոսում ենք մենք այդ ինֆորմացիա սպառողի պրոբլեմներից։ Մենք հələ դեռևս չենք խոսում ինֆորմացիա տարածելուց, որ հիմա հեսա կանդրադառնանք ինֆորմացիա տարածելուն։ Մեր տեղեկատվություն ստանալու այդ պահանջանքը, այդ պահանջմունքը բավարարելը միշտ բոլոր ժամանակներում եղել է։ Հիմա եթե մենք չզբաղվենք կրթությամբ, լրագրությամբ, իրավագիտությամբ կամ գնանք ինչ-որ մի հատ հերոս մի տեղ, օրինակ զբաղվենք անասնապահությամբ, մենակ այդ մեր փոքրիկ տարած մեր փոքրիկ կենթաների խմբի հետ լինենք մի հերո մի անկյունում, մարդկանց հետ չշփվենք, միևնույնն է, ինֆորմացիա այդ մարդուն պետք է գալիս։ Ես ասեմ ավելին, օրինակ շատ տեղերում տեսել եմ հովիվը պլանշետովա, չգիտեմ հանդիպել եք տենց բան, նայում ա, կարդում ա, ֆիլմ ա նայում, պլանշետով, ես հանդիպել եմ այդ, այսինքն ինչքան էլ ինքը հասարակական հարաբերություններից հեռու լինի, միևնույնն է, ինքը ինֆորմացիա ուզում ա ստանա, եւ եթե լավ ինքը չունենա բաներ, տեխնոլոգիական ինչ-որ սարքավորումներ, հնարավորություն կարդալու, միևնույնն է, գնալու ա տուն կամ իր բնակավայր, եւ մեկը, մենակ դե մարդը մենակ միշտ չի կարող ապրել, մեկը լինելու է իր կողքը, այդ մեկի միջոցով ինքը ինֆորմացիա է ստանալու։ Իրեն ասում են, բա իմացար, այս արոտավայրերը օրինակ տալիս են այս մեկին, բա չիմացար, այս տարի ջուր չի լինում, խոտը թանկանում է, բա հիմա տես իրան ինֆորմացիա է պետք, չէ՞ կարող անասունների քանակը պետք ավելացնի, հիմա արոտավայրերը նվազել են, այս հարցը ոնց է լուծելու, այսինքն այդ ինֆորմացիա միշտ պետք է ստան, ուզենք չուզենք պետք է ստանանք, եթե սենց ինչ-որ կյանքի այնպիսի ուղի չենք ընտրել, որ փակվում ենք ամբողջ աշխարհի առաջ եւ մեզ ոչ մի բան պետք չի, այդպես շատ քիչ են այդպիսի մարդիկ։ Եվ հիմա ես ուզում եմ նաեւ մենք խոսենք, թե թարապես ինչպես է մեզանից շատ այնց հեռու, ոչ հեռու ժամանակներում ինֆորմացիան տարածվել, հիմա ոնց է տարածվում եւ դրանց տրամաբանությունը, եւ այդտեղից կգանք այն հարցին նաեւ պատասխանը կգտնենք, ինչի է այսօր մարդկանց մեծ մասի մոտ դեռևս հեռուստատեսությունից ինֆորմացիա ստանալը որպես հեռուստատեսությամբ լուրեր նայել են, որպես ինֆորմացիայի այնց մի այնց կարևոր աղբյուր, ինչի է այդպես։ Երբ որ օրինակ սովետներ, մեր ծնողները բոլորը ապրել են սովետի ժամանակ, էլի չէ՞, մենք ծնողներ չունենք, այսինքն այն տարիքում չենք, որ անկախացման տարիքում այս կարգի երեխաներ ունեն, ԽՍՀՄ-ի ժամանակ աշխարակարգը սոցիալիզմ էր, իթիվս այլ երկրների, նաև Հայաստանը մտնում էր ԽՍՀՄ-ի կազմում եւ սոցիալիստական կարգով տնտեսությունը հիմնված էր սոցիալիզմի վրա, եւ կար այդ ժամանակ միայն պետական մեդիա, եւ մի հատ այս իհարկե տարերը նույն չափով եմ գրել, ինքնահրատ Սամիզդատը, բայց իրանք ստալբանը ծածկույթը երկուսի շատ ասենք պետական մեդիան 99.9% ծածկում էր ինֆորմացիոն դաշտը, այս ինքնահրատը մարդիկ, ովքեր որ այլախոհներ էին խորհրդային տարիներին, գաղտնի գրում էին, նամակներ էին գրում, մտքեր էին գրում իրանց, որի մեջ ոչ այդքան ինֆորմացիոն բան կար, որքան քննադատական ինչ-որ գրեր կար, և բաժանում էին այս ինքնահրատը, դուք որ լավ որոնում անեք Google-ում, կհանդիպեք հայ շատ Սամիզդատ ստեղծող եւ տարածող անձանց, որոնք հետագայում բոլորն էլ աքսորվել են, բռնադատվել են, որովհետեւ դա արգելված է եղել։ Այսինքն, այս խորհրդային տարիներում ինֆորմացիան տարածվում էր բացառապես 99.9% պետական կառույցների կողմից։ Եվ այդ ժամանակ պետությունը ամբողջ ինֆորմացիոն հոսքը վերահսկում էր։ Այսինքն, մեկը չէր կարող վեր կանալ, հիմա դուք օրինակ շատ հանգիստ այստեղ մի դեպք պատահի, ամեն մեկը որպես մարդ մեդիա կարակ այդ դեպքը տարածեք ամբողջ հանրապետությունով եւ ամբողջ աշխարհով, մի հասարակ սարքով, եթե կարելի է, մի հատ բոլորիս մոտ կա, մի հատ ուղիղ եթերի հնարավորություն, ինտերնետ, եւ դուք կարակ կայծակնային արագությամբ լուր տարածեք, ձեզ ոչ մեկ չվերահսկի։ Խորհրդային տարիներում հնարավոր չէ, այստեղ խոսքը խնդրում եմ այն տրամաբանությամբ չընկալեք, խորհրդայինը վատ էր, լավ էր,
ես զուտ ներկայացնում եմ խորհրդային տարիներին ինֆորմացիայի տարածման տրամաբանություն։ Եվ այս փոքրիկ ինքնահրատը, որը որ էլի եմ ասում, գաղտնի գրում եւ տարածում է։ Երբ որ խորհրդային կարգերը գնացին, Հայաստանը մրցակվեց անկախ կապիտալիստական երկիր։ Մենք ասում ենք ժողովրդավարական, բայց տնտեսությունը հենված է շուկայական հարաբերությունների վրա։ Ով ինչ բիզնես ուզի, կանի։ Դնենք մի կողմ նախկինում, ով ոնց ինչ է, ինչ հնարավորություն կվոտաներ, եթե ձեր մտքով անցել է, չգիտեմ, մի փոքրիկ արտադրամաս դնեք, հագուստ արտադրեք, դուք կարող եք դա բացել եւ անել։ Ինչը որ հնարավոր չէ, օրինակ, նախկին կարգերի ժամանակ։ Եվ Հայաստանի անկախացման տարիներից սկսված Հայաստանում ինֆորմացիոն դաշնը բնականաբար փոխվելու էր։ Եվ մնաց նաև սկզբից այսպես դա ոչ պետական մեդիան, այսինքն որ պետության կողմից չի ֆինանսավորվում, չի վերահսկվում։ Պետական մեդիան, որը պետության կողմից է վերահսկվում, ֆինանսավորվում, եւ սոցիալական մեդիան։ Այս երեքը հիմա մեր կյանքում են։ Պետական մեդիան, հանրային հեռուստաընկերությունը, շողակաթը, հանրային ռադիոն, Հայաստանի Հանրապետության թերթը, Արմենպրես գործակալությունը, ոչ պետական մեդիան, ինչքան, ասեք, չգիտեմ, ինչքան կայք հնարավոր է, օրինակ, վերջի տվյալներով 100 հատ 100 կայք կար։ 100 կայք Հայաստանում, չգիտեմ, որոնք որ լրատվություն են տարածում, որը որ ինչ չափով, բայց 100 հատ առնվազն կա, հետազոտություններ կա։ Եվ սոցիալական մեդիան, սոցիալական ցանցերը իրանց մեդիայի այդ կոմպոնենտով, գործիքով։ Եվ այս երեքի դեպքում մենք էլի այդ ինֆորմացիա ստանալու պրոբլեմի մեջ ենք։ Եվ եթե այստեղ է, որ կուզեմ ասեմ, ինչի են հեռուստատեսություն ավակ սերնդի մեր հարազատները նայում, եւ նաեւ մենք էլ ենք, մեզից ոմանք էլ են նայում, որովհետեւ խորհրդային տարիներին այնպես էր տրամաբանությունը, որ եթե հեռուստացույցով են ասում, ուրեմն ճիշտ է։ Եթե մեկը խոսել է, սպասում են ինչ-որ մի բան ասել, երկրում տեղի ունեցող, սպասում են երեք օր լուրերի ժամը գար, միացնեին, եթե ասեցին, ուրեմն վերջ, ընկնում է տեղը։ Իսկ հիմա եկեք նայենք մեր հեռուստատեսության երկու բան, տարբեր ալիքներ։ Մեկը հանրային հեռուստաընկերությունը, մյուսը չգիտեմ, այստեղ ցույց է տալիս թե չէ, 5-րդ ալիքը։ Բոլորովին տարբեր լրատվություն հաղորդող երկու լրատվամիջոց։ 5-րդ ալիքը պետական ֆինանսավորում չունի, հանրայինը ամբողջությամբ պետության կողմից է ֆինանսավորվում։ Բայց եթե դուք վերցնեք, նայելու լինեք հիմա, օրինակ ընտրության առաջ եք, ասում պետքա մեկը հասնի ձեր հեռուստախցիկ, որը կընտրեք, կամ որը չեք ընտրի, ասեք որը չեք ընտրի։ Դուք չեք ընտրի հա մեկը։ Չէ, կներեք հարցը, բայց մի հատ ճշգրտեմ, որը չեք ընտրի։ Որը չեք ընտրի։ Ունենք հ1 եւ 5-րդ ալիք։ Ասեք։ Լուր ստանալ դեզ։ Եթե հա, ունենք մի հատ լուր ստանալու հնարավորություն, ասում են, որ մի սենյակում փակ ապրում ենք, ասում են, այս հեռուստացույցով հնարավոր է այս երկու լրատվամիջոցներից մեկը հեռարձակվի։ Դուք գիտեք հիմա երկուսի մատուցած լրատվությունը, որը չեք ուզի հեռարձակվի, որը որ գա, չեք ուզի հանրայինը գա, շատ լավ։ Դուք էլ չեք ուզի, դուք էլ, ահա, շատ լավ։ Իսկ օրինակ եթե այդ հարցը իմ առաջ դրված լիներ, ես ամեն ինչ կանեի, որ գոնը այդ երկուսը ստանայ։ Ինչի՞, որովհետև այս երկու հոսքից իրար հակադիր հոսքերի տված ինֆորմացիայի արդյունքում ես կկարողանայի իրենց դնեի երկուսին նժարի վրա եւ ֆիլտրեի հաղորդած ինֆորմացիայի միջից ճշմարտացիությունը, կարևորությունը, կզտեի մեկնաբանությունները եւ կվերցնեի փաստերը։ Նաեւ կլսեի փաստերի հետ կապված տարբեր մեկնաբանությունները, որ կարողանայի ճիշտ եզրակացություն անել, եզրահանգման գայ։ Հիմա ելզես տենց բան ընտրության առաջ չեմ կանգնացնի։ Հիմա գամ
ես մեր մեդիա միջավայրի տարածման, ինֆորմացիայի տարածման կոնկրետ միջոցներից։ Ավանդական մեդիան եւ սոցիալական ցանցերը, այսպես եմ ես վերնագրել, տեսեք, մի տարբերակ է հեռուստատեսություն։ Հեռուստատեսությունով մենք ստանում ենք ինֆորմացիա, որի մեջ, որով փոխանցվող ինֆորմացիայի մեջ կարա լինի նաեւ ինֆորմացիա ինչ-որ սոցիալական ցանցերից վերցրած, ինֆորմացիա լինի թերթերից վերցրած, կարա լինի ինչ-որ, չասեմ ռադիոյից, կարա լինի, լավ, ինչ-որտեղ է ռադիոյի հաղորդած ինֆորմացիա։ Այսինքն այս հեռուստատեսությունը մի արգղիկ կամ մի էկրան, որը փորձում է ինչ-որ մի ձև մեզ վիզուալ տա ինֆորմացիա։ Մենք ունենք Հայաստանում 10-15 հեռուստաընկերություններ, որոնք որ այդպես նորմալ աշխատում են, այսինքն նորմալ եթեր ունեն, հանրապետական սփռում ունեն։ Եթե թվի մեջ հնարավոր սխալվեմ, կներեք։ Ունենք նաև ռադիոընկերություններ, ռադիոյով ինֆորմացիա հաղորդվում, ունենք մեր թերթերը, որը որ շատ քիչ սփռում ունեն, այսօր շատ քչերս ենք, չէ՞, թերթ առնում։ Կամ դուք մեկը կհիշեք, երբ եք առել վերջին անգամ թերթ։ Հիշում եք։ Դա երբ էր։ Ինչ պետք անեիք։ Այսինքն սովորելու բերումով կոնկրետ աշխատանք կատարելու համար չեն գնացել կարդ առնենք, որ տեսնենք մեջի ինչ ինֆորմացիա կա։ Եվ եթե ավանդական մեդիան հաջորդականությամբ թվարկելու լինենք, հեռուստատեսություն, ռադիո, թերթեր, դրանից հետո գալիս է համացանցը։ Խոսքը սոցիալական ցանցերի մասին չի, այլ համացանցը։ Դուք այստեղ ասացիք, որ կարդում եք նաև պաշտոնական լրատվության կայքեր, չէ՞, օրինակ կառավարության կայքը կարող է լինի, պաշտպանության նախարարության կայքը լինի, այս համացանցի մեջ կարան լինեն այդ պաշտոնական կայքերն էլ, կարան լինեն շատ ու շատ լրատվամիջոցներ, կարան լինի, չգիտեմ, կոշիկի խանութ, այդ համացանցում ամեն ինչ կա, այդ թվում նաև մեր լրատվամիջոցները։ Համացանցից բացի նաև մենք ունենք սոցիալական ցանցերը, որոնք համացանցում են, բայց իրենց բնույթով բոլորովին այլ ֆունկցիա իրականացնող են, բայց նաև այս սոցիալական ցանցերում կան մեր լրատվամիջոցները, որոնք որ սոց ցանցերում ունեն էջեր։ Օրինակ բոլոր, գրեթե բոլոր լրատվամիջոցներն էլ հիմա սոցիալական ցանցերում էջ ունեն։ Ինչի՞, ձեր կարծիքով ինչի՞ այդպես։ Այսինքն լրատվամիջոցները ամեն ինչ արել են, որ գան սենց ձեզ մոտիկ լինի։ Դուք իրանք հասկացել են, որ այս վիճակում բոլորս երկար լինում ենք, կամ այս վիճակում, և դժվար մեզ վերցնենք, տանենք, տեղավորենք բազմոցին և նայենք էկրանին, կամ այդ հերիք չի այդքանը անենք, մի հատ էլ գնանք գումար տանք, թերթ առնենք, ինչ-որ սենց կարդանք։ Ուրեմն, այսինքն իրենք ամեն ինչ անում են լրատվամիջոցները, որ գան ձեզ մեզ բոլորից մոտենան և մեզ ինֆորմացիա հաղորդեն։ Դրա համար այս սոցիալական ցանցերում կա և ռադիոներ, և թերթերի էլեկտրոնային տարբերակներ, և հեռուստաընկերությունների ալիքներ, այսինքն դուք կարող եք օրինակ Facebook-ում հանրայինի լուրերը մեկ էլ բերի, ուղիղ եթերով գնում ա։ Էլ չի ասում վերկացալի հեռուստացույցի մոտ։ Ասում է, ես եկել եմ, դու ստեղ ես, ես գալիս եմ ձեր մոտ։ Եվ այս ամեն ինչը, այս մեր վերջի կետով, համացանցային հեռուստատեսություն, ռադիո և պարբերականներ։ Այսինքն կան թերթեր, ռադիո և հեռուստաընկերություն, որոնք որ իրենց բնույթով հեռուստացույցով չեն հաղորդվում, չունեն լիցենզիա, բայց իրենք սոցիալական ցանցերով հաղորդվում են։ Օրինակ կան YouTube-ում էջեր, ալիքներ, որտեղ որ մարդիկ հեռուստացույցի նման դրած և ինֆորմացիա են հաղորդում։ Բայց այս ամեն ինչի մեջ, մի շատ-շատ կարևոր ներդրություն կա։ Այս սոցիալական ցանցերը մեդիա չեն։ Դուք այստեղ, ես առանձնացրել եմ 1, 2, 3, 4, 5 սոցիալական ցանց, որից որ բոլոր ամեն մեկից կարող է օգտվել, չէ՞։
Կա մարդ, որ այստեղից ոչ մի բանից չի օգտվում, ուրիշ սոցիալական ցանկ։ Կա TikTok-ը։ TikTok-ին լավ էլ մեծ դերել եմ։ Դուք օգտվես։ Բայց տեսեք, Facebook սոցիալական ցանցը ամենա երևի տարածվածն է, որ նույնիսկ մեր տատիկներն էլ կարող են լինեն։ Չէ, հնա edge ունենան կարդան։ Չգիտեմ, comment կգրեն թե չէ, բայց կկարդան։ Չկա։ Adnaklassnik-ը չեմ դրել, որովհետև չգիտեմ, երևի տարածվածության աստիճանը, բայց մեծերը ընտեղ են։ Եթե ցեզ մասը դատիկս Instagram-ը ունի։ Տեսնում եք։ Հիմա տեսեք։ Եթե գանք հերթով այս զուտ այս առանձնացվածների մասին խոսենք իրենց տրամաբանությունը հասկանալու համար, թե չէ ցանկը կարող ենք շատ մեծացնել, այստեղ Twitter-ը կար, թե Twitter-ը չէի դրել, տեսեք Twitter-ն էլ աղին մեզ տեսան։ Հիմա Facebook-ը սոցիալական ցանցա, որտեղ մենք բոլորս ով ինչ ուզենք կարանք մտնենք գրենք։ Ճիշտ է։ Նույնիսկ հայերի ենք։ Հետո վերջում ինչ կլինի, միշտ չի պարզա վերջում ինչ կլինի այդ գրողին, բայց գրողի հետ, բայց այդ հնարավորությունը, այսինքն այդ միջոցը կա։ Նաև կարանք լավագույն ստեղծագործական բաներ գրենք, հաղորդումներ նկարենք, դնենք։ YouTube-ը հիմնականում վիդեո կոնտենտ տեսանյութ պարունակող երեխաները մուլտիկ են նայում, մենք կարանք ինչ-որ երգեր, երաժշտություն, ֆիլմեր, ֆիլմերից հատվածներ, հաղորդումներ, այլ բաներ նայենք, մեծերն էլ էլի այդ նույն ավելի ավակ տարիքի մեր բարեկամները։ Telegram-ը կոնկրետ լուր ստանալու համար հարթակ է, որը որ ավելի հենց արագ է, արագ է հաղորդում։ Դե TikTok-ը դուք ասեք, ես TikTok-ում չկամ, ասեք։ Ինչի մաստով լավ։ Ժամանցի։ Բայց նաև ինչ որ բան դնում ես, թե Ահա, TikTok-ը այսինքն ավելի շատ ժամանցի համար է։ Չէ, տրամադրությունը մի քիչ փոխող։ Չէ, կարող եմ նայել ինֆորմատիվ, բայց մի հենց այդ ինչ ենք ասել ինֆորմատիվը, մի հայկական TikTok-ը։ Ինչ մարքը ավելի շատ բիզնեսային։ Բիզնեսը խթանող։ Այսինքն, այս մեր TikTok-ը, ձեր մեր TikTok-ն էլ որոշակի ինչ-որ հետաքրքրությունների շրջանակ է սպասարկում։ Ոչ այդքան ինֆորմացիա տարածելու։ Կան իհարկե լրատվամիջոցներ, որոնք որ էջեր ունեն, փորձում են այդպես խթանել իրենց ինֆորմացիան, բայց այս TikTok-ում հիմնականում ժամանց, բիզնես, չգիտեմ, հաճախորդ ներգրավել կամ լիցքաթափվել, ինչ-որ բան նայել, որ չգիտեմ։ Ինֆորմացիա կարելի է համարել ինֆորմացիա տվող, որովհետև հիմա օրինակ Ռուսաստանում Ուկրաինայի պատերազմում TikTok-ում ամեն ինչը մանրամասն տեղեկատվությունը հրապարակված է։ Որովհետև փակվեց Facebook-ը եւ Instagram-ը։ Փոխվեց մի քիչ ինֆորմացիա հաղորդող։ Շատ լավ։ Եվ Instagram-ը դե չասեմ, գիտեք։ Ձեր բոլոր, այսինքն շատ-շատերի հարթակն է Instagram-ը, որովհետև թեթև է, պայծառ է, դրական է, ինչ-որ գրավիչ է։ Այստեղ չի լինում ստատուսներ գրել, շատ sense ծավալվել, հիմնականում նկար եւ վիդեո կոնտենտ։ Եվ այս բոլորը լրատվամիջոց չեն։ Մենք շատ-շատերս այս հարթակների միջոցով ինֆորմացիա ենք ստանում, բայց իրենք մեդիա չեն։ Իրենք ոչ մի պատասխանատվություն չունեն այն իմաստով, որովհետև իրանց ֆունկցիան դրիվ այլ նպատակով է։ Եթե վերցնենք, ավելացնենք Adnaklassnik-ին, զուտ իրա տրամաբանություն մի կողմ դնենք, թե ինչ նպատակով է ստեղծվել իրական, ինչ-որ անվտանգային ուժերի հետ կապ ունեցող բան, սենց, զուտ հավաքել է, դա մի հատ միջավայր է դարձել, որտեղ հավաքվեն համադասարանցիներ եւ իրար գտնեն։
Այսինքն տարիներ անց մարդիկ ուզում են գտնել իրենց դասընկերներին, այդ լավագույն հարթակն է։ Թե հետո վերջում ինչ դարձավ, ով հա ով ինչ էր անում այդ ադնակլասնիկի միջոցով, այդ դրանք մի կողմ, բայց այսօր էլ, այսօր էլ ադնակլասնիկիում նաև կա լրատվամիջոցների edge-եր, որոնք որ լուր են հաղորդում։ Այսինքն էս ուզում եմ մի բան ֆիքսենք, որ էս սոցիալական ցանցերը լրատվամիջոց չեն ուղակի։ Երբ օրինակ ես որ նորություններ կարդալու պետքա լինեմ, ես Facebook չեմ մտնում։ Ես օրինակ որ գնում եմ միջև հաստում եմ աշխատանքի, աշխատում եմ Facebook չմտնեմ։ Ես միացնում եմ կամ մեքենայի մեջ ռադիո, մի հատ օրինակ լսում եմ առավոտյան Ազատություն ռադիոկայանի առավոտյան թողարկումը 15 րոպե, եթե Հայաստանում տենց շատ ինչ-որ դարակազմիկ բան տեղի ունենա, այդ լուրերով կհաղորդեն։ Համոզվացան կհաղորդեն, էլի, այսինքն չեմ խափվել, կեղծ լուր չեն հաղորդել եւ այլն եւ այլն։ Եվ մինչև չեմ հասնում իմ աշխատանքի վայր, մյուս մեդիաները չեմ բացում։ Ինչի չեմ բացում, որովհետեւ բացենք օրինակ Facebook-ը։ Որ դուք ձեր օրը նոր սկսել եք, նոր ինֆորմացիա պետք ոնց որ պետքա դիմավորեք ինֆորմացիային։ Դուք մտնում եք Facebook, ինչ եք տեսնում։ Տարբեր մտքեր, կարծիքներ, նկարներ, մի հատ S TV-ից, մի հատ S TV-ից, մի հատ S TV-ից, մի հատ S TV-ից։ Բայց հետո սոցիալական ցանցերում գրած տարածված ինֆորմացիան վերջում պետքա դնեք մի հատ էլ ստուգեք, որ հասկանաք վերջը ես ճիշտ էր թե ճիշտ չէր։ Հիմա ես բերեմ ձեզ մի օրինակ սոցիալական ցանցերի տարածած ինֆորմացիան, որ բան է ունեցել։ Ոնց էական ազդեցություն է ունենում։ Օրինակ պատերազմից հետո Արցախյան, այս վերջին պատերազմից հետո մի լուր տարածվեց Telegram-ում, մի կտոր վիդեո էր տարածվել, որ բան էր, վիդեոյի մեջ այսպիսի մի պատկեր էր Գորիս քաղաքից, մի տեսարան էր, որը որ հնարավոր էր նույնացնել, որ դա Գորիսում է իրոք, մի բեռնատար էր, որը որ ուներ պետհամարանի ադրբեջանական, ու մի հատ վիդեո տենց մի կտոր տարածվեց, որ ադրբեջանցիները Գորիսում են։ Դե պատկերացրեք, պատերազմը նոր ավարտվել, կոնկրետ բուն ռազմական գործողություններ դադարեցվել է, բայց այս այսպես զոհերի այսպես թիվ ունենք, տրամադրությունները մարդկանց ո՞նց է, ի՞նչ է, եւ այս լուրն է գալիս այսքան։ Այդ գնում է սոցիալական ցանցերը, որովհետեւ այդ լուրը հեռուստաընկերությունները միանգամից չեն վերցնի այդպես, թե եւ ով ինչ հետաքրքրություն ունի, չեն վերցնի միանգամից, չեն հեռարձակի։ Հիմա դուք այդ լուրը ստանում եք, եւ ի՞նչ հատ եղի ունենում ձեր մոտ։ Չգիտեմ, զայրութ է լինում, թևաթափ լինելու, վախ, տագնապ, դե Գորիսում են, հեսա կհասնեն Երևան, կբարձան Գյումրի, չգիտեմ, այսինքն այդ ինֆորմացիան միանգամից այս տակնու վրա է անում։ Հələ չեմ ասում, որ ունենակ Գորիսում բարեկամ, հարազատ, այդտեղ ապրող, ի՞նչ կառաջացնի։ Բայց վերջում ի՞նչ պարզվեց այդ լուրից, որ պարզապես այդ մեքենաները իրականում եղել են, այդ մեքենաները եղել են Գորիսում, այդ մեքենաները, բայց այդ մեքենաների սկզբում եղել է Կարմիր խաչից մի մեքենա, մի հատ վերջից է եղել մեքենա, եւ այդ մեքենայով բան են զովասների մարմիններ են բերել Գորիսի մորգ։ Հիմա եթե դուք էս ամբողջը լսեիք, ինձ թվում է մի քիչ ուրիշ ձև կլիներ ձեր արձագանքը այդ լուրին։ Բայց երբ որ դուք էս մի կտորը մենակ լսեցիք, էս մեքենաները գալիս, մեքենաները Գորիսում են, ու դուք տեսակ է տեսենութի մեջ, որ մեքենան ճիշտ է, մեքենա է, համարը տեսակ, տես ադրբեջանական համարը, ճիշտ է, Գորիսն էլ պատկեր կա Գորիսից, որ հա, Գորիսը նույնացնում է, Գորիսից մյուս դեպի Արցախին դուրս գալուց այնտեղ զանգեր կոչվում, սիրուն տարածք է, այդ հատվածն է, այսինքն այդ լուրը, երբ որ մենք կիսած ստացանք, ու մենք հիմնականում այս դեզինֆորմացիան հիմնականում ստանում ենք սոցիալական ցանցերից, հիմա մենք պետք է ուղղակի կարողանանք այս սոցիալական ցանցերի հետ մեր հարաբերությունները մի հատ հստակեցնենք, մենք ինչ ենք ուզում իրանցից, իրանք մեզանից ինչ են ուզում, տեսնենք մենք ստանում ենք այն արդյունքը, ինչը որ մեր առաջ դրել ենք։ Հիմա օրինակ ձեր բոլոր
հերաղ բոլորի թերախոսներն էլ եթե հնարավորություն ունենի որ դուք տեսնեք թե օրվա մեջ քանի ժամ եք անցկացնում սոցիալական ցանցերում այդ հավելվածը ինչքան է ակտիվ եւ դուք մի հատ տեսեք այդ ամբողջ ժամանակի մեջ դուք ինչ եք վերցրել այդ սոցիալական ցանցից լուրերը վերանեք չեմ ասում ես այն բանի քարոզ չեմ անում մի օգտվեք սոցիալական ցանցից բայց ինչ ենք վերցնում եւ ես ձեզ ասում եմ հետեւյալը որ այս սոցիալական ցանցերում է հենց առաջի դեզինֆորմացիա տարածվելու այդ ռիսկը եւ դուք այստեղի տարածվող ինֆորմացիայի նկատմամբ պետք է կարողանաք ունենաք որոշակի դիմադրողականություն եթե այս հոսքը գալիս է օրինակ Telegram-ում կարա մի օգտատեր դուք չիմանաք ընդհանրապես ինքը ով է մի ալիք չգիտեմ գիտեք օրինակ Բաղրամյան 26 ալիք կա Telegram-ում ով է այդ ալիքը Կան անուններով էլ կան։ Լրատվամիջոցներ կան, որ իրենց անուններով են, անձինք էլ կան, որոնք իրենց դեմքով, իրենց անունով են հնարավոր նույնացնել։ Բայց ինչքան Telegram-ում ալիք կա, որը որ չգիտենք ով է, բայց հետևում ենք եւ կարդում ենք։ Հիմա այս մեր վարքագծի այս նույն բանը, տրամաբանությունը վերեմ ուրիշ ձևով օրինակով։ Ինչ որ մեկը մի մարդ, որը գլխին մի բան քաշել, շոր, ծածկոց, որ դեմքը չի երևում, եւ բարձրախոսով Շիրակի պետական համալսարանի դիմաց հայտարարություն անում, ասում է սիրելի ուսանողներ, համալսարանը փակվում է վաղվանից, ձեր մասին մտածեք, ինչ եք անելու, ինչ չեք անելու դասապրոցեսների դադարեցվում է, նենց որ ձեզ ասում եմ, որ իմացեք, ո՞նց կլինի ձեր վերաբերմունքը։ Դուք ձայնը լսեցիք, մարդ է, Զգա տեսակ որ մարդ է, բայց դեմքը չեք տեսնում։ Ո՞վ է։ Հիմա այս մարդու հաղորդած ինֆորմացիայի նկատմամբ ո՞նց է լինելու ձեր վերաբերմունք։ Հիմա գանք այս մեր սոցիալական ցանցի մեջ։ Մի հատ սենյակում փակված, հենց հիմա կարանք մի հատ օրինակ։ Այս Telegram-ի օրինակը բերեցի, բայց մյուս սոցիալական ցանցերի վրա էլ բերենք օրինակը։ Հեզա իհարկե կգանք դեմքով սուտ խոսողներին։ Այսինքն որ դեմքը հայտնի է, ինքը ով է եւ այլն եւ ինքը սուտ է խոսում։ Հիմա դրան կգանք, բայց մի հատ այսրանց հարցերը լուծենք, էլի։ Տեսեք, հենց հիմա մենք կարող ենք եւ YouTube-ում, եւ Facebook-ում, եւ Telegram-ում, նաեւ TikTok-ում եւ Instagram-ում կարող ենք կեղծ էջ բացել։ Կարող ենք, չէ՞։ Կարող ենք այնպես անել, որ այս էջը խթանվի, էլի, հասանելի լինի շատ-շատերին։ Չլինի, չլինի, ոչ մի բան չանենք, մի հատ փուճուր 5-10,000 դրամով մի հատ գովազդ կդնենք, այդ մեր էջը Հայաստանի բոլոր էջերին կերևա։ Կեսը կհավանեն, կհետևեն, կդառնան մեզ պատվիրճիկներ։ Բայց այդ մեր fake edge-ի հետևը նստած մարդուն, մեր դիտողը նաև մենք։ Մենք չգիտենք, չէ՞, ով է ինքը։ Հիմա այստեղ տարածվող ինֆորմացիա իր մեջ ռիսկա պարունակում տարածողի չնույնականացվելու։ Նույնիսկ օրինակ բանում Facebook-ում, Telegram-ում ընդհանրապես, Facebook-ում եղել են դեպքեր, որ դասած կլինեք այդ բանը, մի fake կար Գագիկ Սողոմոնյան, որը որ վարչապետի ընտանիքի անդամների մասին ինչ ասես գրում էր։ Ինչ ասես։ Հիմա այդ մարդուն չեն կարող գտնել օրինակ։ Այսինքն Facebook-ը չի ասում ով է օգտագործում այդ էջը։ Թեև այդ մարդը մեկ էլ կանգնել է, այլ բան չի գրում։ Կանգնել է այդ մի 8 ամիսը ընդհանրապես այդ էջը չի աշխատում։ Թարմացում չի անում։ Բայց օրինակ Facebook սոցիալական ցանցը չի ասում Հայաստանի իրավապահներին ով է այս մարդը։ Դե որ Facebook-ը չի ասում, Telegram-ը ընդհանրապես չի ասում։ Ուզում ինչ ուզում են դնեն գրեն։ Հիմա Telegram-ից մի հոգի մի բլոգերի բռնել էին, ահաբեկչության ինչ որ մասին ինֆորմացիա էր տենց գրած եղել։ Իրան ուղակի բռնել են, որտեղ ինքը իր դեմքով է ասել։ Ատենց են կարողացել նույնացնել այդ ասողը ով է։ Այդ հայտնի բլոգեր Միկա Բադալյանն է, որ ազատության հրապարակից վերջերս բռնում են։ Եվ հետևաբար այս սոցիալական ցանցերը, հիմա օրինակ Viber-ը հայտնում է, ասում է իրավապահներին, ում ով է իր այդ օկտատերը, նույնականացնող բան տալիս է, նրանով լինում է ինչ-որ կախտնալսել, լսել, բայց այս մնացածը
չեն ասում, ուղարկի չեն ասում։ Եթե YouTube-ի հետ հնարավոր է նամակագրություն, Facebook-ի հետ էլ հնարավոր, շատ բարդ է։ Դու գրես, կարող ասես, ես ինքն պատասխանեմ, չպատասխանեմ այդ նամակի։ Այսինքն, տեսեք, այս հարթակներում անձի նույնականացման լուրջ պրոբլեմ կա։ Հիմա, բայց այս հարթակներում մենք շատ-շատ երես, այս հարթակներից ինֆորմացիա ենք ստանում։ Telegram-ը ապահով է քեզ որպես ինֆորմացիա տարածողի տեսանկյունից։ Այսինքն չեն կարա կոտրեն, Telegram-ը քեզ պահում է, sense փայփայում է։ Հա, չեն, հələ որը տենց են ասում, չգիտենք, բայց գեր ճշգրիտ։ Հիմա Telegram-ը քեզ որպես հեղինակի պաշտպանում է, որպես օգտատիրոջ պաշտպանում է, բայց որպես ինֆորմացիա ստացողի դու չգիտես։ Ես օրինակ Telegram-ին ես էլ կամ Telegram-ում էջեր կա հետևում եմ, բայց ասում եմ որ Telegram-ը fake-ի ворչ է։ Ինքը ուղղակի fake-երի պարարտ ворչ է, իրանք այդտեղ նստած ով ինչ ուզում գրում։ Էջեր կա որ մարդիկ ինտենսիվ հետևում են, կիսվում են, տարածում են այդ էջի մասին ոչ մի բան չիմանալով։ Դա նույնն է, որ այդ օրինակը վերում եմ, այստեղ մարդը հայտարարություն անի համալսանը փակվելու մասին։ Եվ մենք վերցնենք այս ինֆորմացիան, ասենք կապած տարածենք։ Բա լավ, հարցում են ով է ասել։ Գիտեք, որ կորոնավիրուսը նոր-նոր տարածվել էր, անընդհատ բաներ, չէ՞, սահմանափակումներ կար։ Դիմակով, փակ տարած չմտնեք, այս 4 հոգով չհավաքվեք միտեղ, չգիտեմ, ինչ որ ասենք տարբեր բաներ, անընդհատ փոխվում էր, չէ՞։ Հիմա լինում էր, որ գնում էիր տուն, մեկ էլ ասում էին տանեցիները, բա գիտես ինչ կա, բանը հանել են դիմակի մասին օրենքը, բանը հանել են, ով է ասել, ասում են Facebook-ում են ասել, ասում ենք լավ, չեղավ այտենց, արի գնանք բանով, հերթով գնանք, ով է, որտեղ ես լսել, ասում են Facebook-ում, ասում եթե դու կարողանաս նույնացնես, թե ինչ էջում ես լսել, շարունակենք, եթե չես կարողանում, արի փակենք այս թեման, ասում են չէ, ես բանի էջում եմ տեսել օրինակ, առողջապահության նախարարության, ասում եմ հարց չկա, մի հատ բեր մենք է կարդանք, որովհետև այնտեղ բոլորը կան, եւ մաքուր, այսինքն պաշտոնականը կա, եւ ոչ պաշտոնական կա, եւ fake-ը կա, եւ մնացածները։ Բայց եթե մենք գնանք, հասնենք այդ սկզբնաղբյուր տարածողին, հասկանանք, սա նույնացվող է, թե նույնացվող չի, մենք այդ ժամանակ կնոր կհասկանանք այս լուրի հետ ոնց վարվենք։ Հիմա այս անանուն դեմքով այդ մարդը, որ ինչ որ դեմքը փակած ապատեկածությունը տարածում։ Եթե գնանք հասնենք պարզվեր, որ օրինակ դեմքը փակ չի, դեմքը բաց է, դեմքը բաց է, հերիք չի, կոստյում փողկապով ինչ-որ մի հատ է բեյջա կախած, մոտենանք մի հատ էլ նայենք, տեսնենք բանն է, կրթության գիտության փոխնախարար էս ինչանն է, լրիվ փոխվում է, չէ՞, էս հենց հասանք տեղ, էս ասողը ով է, մեր վերաբերմունքը լուրին լրիվ բոլորովին այլ է լինում։ Եվ ես էլի եմ ասում, կարոս չեմ անում, որ այս սոցիալական ցանցերը, չէ, ուղղակի այս սոցիալական ցանցերում այս մի քանի քայլը մենք ոնց որ պետք է անենք։ Մի հատ գնանք տեսնենք ով է տարածողը, որովհետև կարող ենք հանդիպել այստեղ նաև դեմքով, նորմալ անուն ազգանունով հանրաճանաչ մարդկանց։ Բայց այդտեղ էլ հարց առաջանում, ով է այս մարդը։ Այս մարդը կարող է պարզվի ինչ որ մի հատ թալանչի է, կարող է պարզվի ինչ որ մի հատ անգրագետ մեկն է, որ նոր պաշտոն է ստացել, կարող է պարզվի քաղաքական այս հոսանքից է, կարող է պարզվի այս հոսանքից է, կարող է պարզվի նոր աշխատանքը կորցրել է, համալսարանում աշխատել է, հանել ռադեն արել, օրինակ վատ աշխատող է եղել, հելե համալսարանի մասին ինչ որ բաներ է գրում։ Այսինքն այս անձի տարածողի ով լինելը ուղիղ անմիջական կապ ունի այս տված ինֆորմացիայի նկատմամբ մեր վերաբերմունքի հետ։ Եվ եթե մենք կարողանում ենք նույնացնենք այս մեր անձին, այդ ժամանակ մենք ինֆորմացիայի հետ վարվելու շատ նպաստավոր վիճակում ենք հայտնվում։ Եվ այս լոզունգը, ով է տեղեկատվությունը հաղորդում, անաչառ է, ստուգված է, այս տեղեկատվություն հաղորդողը դուրս գանք անձերից, այդ մեր ինչ-որ մեկը կանգրել, ինչ-որ միտեղ մի հայտարարություն անում, դուրս գանք այդ շրջանակից, գանք մեր լրատվամիջոցները, օրինակ հեռուստաընկերությունները, ինտերնետային կայքերը, թերթերը, ռադիոն, այդ
ներկապանակի վրա բոլոր բաներից կան գրեթե քաղաքական հոսանքներին հարող լրատվամիջոցներ, ինչ-որ ֆինանսական կենտրոններին հարող հոսանքներ, պետական ֆինանսավորում ունեցող լրատվամիջոցներ։ Հիմա սրանց միջից մենք պետք է ընտրենք, չէ՞, որտեղից ստանանք այդ ինֆորմացիան։ Չգիտեմ, օրինակ դուք հիմա Facebook-ում, Facebook-ով ինչ-որ edge-երի հավանել եք, հետևում եք, ինֆորմացիա ձեզ գալիս։ Դուք օրինակ ո՞նց եք ընտրել։ Եկեք նայենք լրատվամիջոցներից ո՞րն եք կարդում, հետևում, ինչ լրատվամիջոց եք կարդում։ Մենք տեսնենք այդտեղից այդ ո՞նց եք ընտրել։ Լավ։ Ասեք, պատահականությամբ ասեք։ Ո՞ր լրատվամիջոցն եք կարդում։ Այդպես անուն որ տակ։ Չէ, դա չենք գալիս այդ օբյեկտիվության հարցին։ Զուտ ասեք, որ լրատվամիջոցն է կարդում։ Google-ում գրում եք լուրեր Հայաստանից, ինչ լրատվամիջոցից բերեց, բերեց։ Բոլորը կարդում եք։ Շատ լավ։ Այդ չէ, ոչ կոնկրետ փնտրելուց, կոնկրետ լրատվամիջոց։ Լավ, որ գնում եք հեռուստացույցով էր նայում։ Հեռուստացույց։ Համեք Արմենիան շանթ։ Ահա, լավ, մի հատ էլ գանք էլեկտրոնային մի երկու բան ասեք, չգիտեմ, ազատություն նայում եք, նայում եք, News AM նայում եք, առավոտ նայում եք, որտեվ նունեն ձեզ դասա տալիս դրա համար, թե նայում եք, որտեվ առավոտը կարդում եք, հեսա, տես կարծիք կարելի դրա համար եմ ասում, այն, առավոտ կարդում եք, ազատություն կարդում եք, Civilnet կարդում եք, կարդում եք, Արարատ News կարդում եք, Infocom կարդում եք, ահա, տեսեք ինչքան բան եք կարդում։ Շատ լավ, հիմա գանք օրինակ մի քանիսի մասով գնանք։ Ազատություն ռադիոկայանը կարդում եք, ինչու եք ընտրել այդ դրատվամիջոցը, օրինակ։ Հավաստի է, ահա, ահա, ու իրաց ռեպորտաժները շատ ցույցն է։ Լավ, ունում են նաև ուղի հեռարձակում, այսինքն միջև ռադիոյով պատրաստի տեղից անմիջական ուղիղ հաղորդումը։ Շատ լավ։ Civilnet ով էր կարդում։ Ինչ է օրինակ ընտրել Civilnet-ը։ Շատ լայքերը, որտեղ իմ կարծիքով հավաստի եք։ Ոնց է գտել։ Միտեղ տեսել եք, չէ՞։ Հա, ուրեմն եմ տեսել ռեկոմենդացիայի մեջ։ Դա ասել է, որ երևի ինքը կարող է լինի հավաստի, շատ լավ, այսինքն որ մի պահի զգանք, որ օրինակ Civilnet-ի մասով չասեմ, ընդհանրապես որ մի քիչ մեր հետևած լրատվամիջոցներից մի քիչ իրանց այսպես անհամ բաներ են անում, միանգամից հետ կվերցնեն։ Շատ լավ, այսինքն մենք ընտրում ենք, չէ՞, մենք բոլորս ընտրում ենք, չէ՞, այդ Հ1-ն էլ ենք ընտրում, 5-րդ ալիքն էլ ենք ընտրում, Արմենիան էլ ենք ընտրում, մենք այդ ընտրելու բանը մեր ձեռքում է, բայց մենք բացի այդ մեր ընտրելուց նաև ես մեր Facebook-ում թեև ընտրում ենք edge-երը, բայց այդ հեղեղը գալիս է, մենք այդտեղ ընտրելու, մաքրելու այդքան ժամանակ եւ նյարդեր համարյա չունենք, այսինքն դուք պետքա ձեր բանուգործը թողեք, որ սոցիալական ցանցերում նստեք, ու իհարկե ես արել եմ այդպես, մաքրել եմ բոլոր լրատվամիջոցների edge-երին, ոչ մեկին չեմ հետևում, ես լուրը կարդում եմ իրանց կայքերում, այսինքն տրամադրում եմ, որ մի հատ առավոտյան երեկոյան պետքա լուրերի լուր ստանամ, բացեմ, մտնեմ բանը, այդ լրատվամիջոցները, մի երկուսը կարդամ, այդ ինֆորմացիան ստանամ, բայց Facebook-ի այդ հեղեղի մեջ, այդ հոսքի մեջ, հա, իմ ընկերները տարածում են, ասես գալիս են, գնում են, եւ այդ պայմաններում մեր վիճակը բարդ է լինում, բայց եթե մենք կարողանում ենք ընտրել, ֆիլտրել, այդ մեզ ձեռքից այդ ֆունկցիան չեն տարել, էլի, եթե ընտրելու իրավունք օրինակ երբեմն տանում բերում են, բայց լրատվամիջոց ընտրելու հնարավորությունը մեր ձեռքում է, այսինքն այն աղբյուրը, որից որ ինֆորմացիա ենք ստանում, դա մենք ենք, կարան մեզ հուշեն, ինչ-որ ուղորդեն, բայց էլի մենք ենք ընտրում, չգիտեմ, օրինակ ընտրում ենք Հ1-ը նայենք, մենք հասկանալով, որ Հ1-ը պետական է, Հ1-ը ինչ մատուցում է, ոնց է մատուցում, այդքանով հանդերձ ընտրել ենք,
այս հանգամանքները նկատի ունելու, բայց մենք ընտրել ենք։ Եվ հետո այս մեր վստահելի անաչառի հարցին գալուց առաջ շատ-շատ կարևոր է հասկանալ, ովքեր են այս մեր լրատվամիջոցների ֆինանսավորում։ Ոնց է միջոց գոյացնում։ Հիմա օրինակ այստեղ, չգիտեմ, հենց քաղաքական ինչ-որ մի process է լինում, օրինակ Շիրակի մարզում, չէ՞։ Միանգամից գալային կարան անուն կպցնեն, ցայգին անուն կպցնեն, առավոտին անուն կպցնեն, չէ՞։ Այս լրագրողը այս թևին է լուսաբանում, կարող է այս ինչ-որ սենց։ Հիմա բերենք մեծացնենք Հայաստանը։ Մի լրատվամիջոցը կարա գնա հարց տա, ասեն, հա, որտեղից էիր։ Հա, լավ, պարզա, քո հարցներ, քո հարց գրողն էլ սենց։ Այսինքն գնում են բոլորը այդ ֆինանսավորողի կողմ։ Կոպիտ ասած, եթե նա որտեղից է ֆինանսավորում եւ ինչ է հաղորդում։ Հիմա օրինակ դուք կարող եք հերոստանգերությունների միջից ընտրել, առանձնացնել, ասել, չէ՞, ՀՄԿ-ը գիտենք, պետությունն է ֆինանսավորում։ 5-րդ ալիքը պարզ է ձեզ ով ֆինանսավորում։ Կարող է ճշգրիտ չգիտեք, բայց այնպես մոտավոր ինչ-որ մի բան, մի ուղղություն առաջ, հիմա չգիտեմ որոշները, օրինակ H2-ը հիմա մարզում ցույց է տալիս, չէ՞, չէ՞, մենակ Երևանում է։ H2-ը ո՞նց է ֆինանսավորվում, կամ Արմենիան ով է ֆինանսավորում։ Կենտրոնը հասկանում ենք, չէ՞, ով է ֆինանսավորում։ Այսինքն, եթե մենք գիտենք կենտրոնը ով է, շողակ։ Նույն, ահա, եթե մենք գիտենք օրինակ կենտրոն հերոստանգերություն ով է ֆինանսավորում, մեր վերաբերմունքը հաղորդած լուրի նկատմամբ կանխատեսելի է, չէ՞։ Եթե օրինակ խաղողագործների մասին ինչ-որ մի հատ բան է, հասկանում ենք, չէ՞, արդեն ինչի է խաղողագործների մասին այս ռեպորտաժը կամ այս լուրը հաղորդվում կամ այս ինֆորմացիան այս ձևով հաղորդում, որովհետև մենք գիտենք ով է իրանց ֆինանսավորը։ Հիմա օրինակ կարանք վերցնենք, օրինակ ազգային ռադիոկայանի օրինակն ենք, չէ՞, ասում, իրենց կայքում եւ պատասխանատու լրատվամիջոցները իրենց լրատվամիջոցների էջերում դնում են, թե իրանք որտեղից են ֆինանսավորվում։ Եթե դուք լրատվամիջոցի էջում չգտնեք իրա ֆինանսավորման աղբյուրի մասին տվյալ, այդ արդեն այդ լրատվամիջոցի մասին որոշակի ցուցիչ է։ Այսինքն այդ մի ցուցիչ է, մյուս ցուցիչը ով է այդ լրատվամիջոցը ընդհանրապես, ինքը իրանցից ովքեր են, խմբագիր ունի, չունի, ով է խմբագիրը։ Հիմա օրինակ մտնեք, հասց է ունի, հեռախոս ունի, չունի, կան կայքեր, կան լիքը կայքեր, կան մոտավորապես 100 հատ կա, որ դենց ամենօրյա ռեժիմով լուրը հաղորդում, բայց ով է այս, ովքեր են այս լրատվամիջոցի աշխատողները։ Հիմա օրինակ եթե մտնենք մեր լրատվամիջոցը, կտեսնակ գրած անուն, ազգանունը, մեյլն է գրած ակողքը, դու կարաս այդ հեղինակին էլ նամակ գրես, չգիտեմ, խմբագիրը գրած է, տնօրենը գրած է, պատասխանատուները բոլորը սենց մեծ ցանկով գրած է, շատ-շատ նորմալ լրատվամիջոցներ այդ բանը ունեն, լուրը ունի իր հեղինակը, հնարավոր նույնացնել ով է այդ լուրի հեղինակը։ Եվ հիմա եթե մենք գիտենք ով է ֆինանսավորում, գիտենք ով է այս հաղորդող աշխատողները, ովքեր են, մեզ շատ բան չի մնում հասկանալու, այստեղ դեզինֆորմացիա կա, չկա, այս լուրը ինչ նպատակով է տարածվում, ինչ նպատակով չի տարածվում։ Եվ եթե այս երեք բանը, օրինակ բանում, Facebook-ում, շատ-շատ մենք բարդ է լինելու, մենք սենց գնանք, հասնենք այս ինֆորմացիա տարածողի հետևից, որ մի հատ էլ հասկանանք այսրան ով է ֆինանսավորում, գնացիր եւ տեսար մարդ է, սենց դեմքով կանգնած է, գրա գլխավոր նկարում ու գրում է, ինտենսիվ, ժամը 1 գրում է ինչ-որ սենց բաներ, ով է ընկեր քեզ, ով է հաց ու ջրի փող տալիս, էլի այդ հարցի պատասխանը չենք ստանա։ Եվ եթե այդ հարցի պատասխանը մենք չգիտենք, մենք իր հաղորդած լուրի նկատմամբ պետք է որոշակիորեն սենց վահան ունենանք, էլի։ Եվ առհասարակ, եթե մենք իմացանք ով է, որտեղից է ֆինանսավորվում, ի՞նչ է տարածում, մենք գուցե թերահավատ լինենք իր հաղորդածի նկատմամբ, որոշակի վերաբերմունք ունենանք իր հաղորդածի նկատմամբ, բայց մենք որպես ալիք, հաղորդող, մենք կլսենք իրեն։ Իրեն էլ կլսենք, այս ճամբարից է կլսենք, այս ճամբարից է կլսենք, չենք կարող մեկին ընտրել, բայց գոնե մենք երբ որ իմանանք ով ինչ հետաքրքրություն ունի այդ լուրը տարածելուց, մենք մեր վերլուծելուց, ինֆորմացիայի հետ աշխատելուց ավելի նենց զգուշավոր կլինենք եւ այդ բաներին զոհ չենք գնա։ Եվ հիմա մի հատ թերթես այստեղ ուղղակի գրել եմ մի քանի բան, չվստահել
անանուն, անհայտ, չստուկված, կասկածելի եւ ցնցող լուրերի։ Այս ուղղակի չվստահելու այդ բացառման տարբերակներն է, թողել եմ ազատ, դուք ամեն մեկը յուրովիտ ձեր համար կընտրեք ինչին վստահեք, բայց առնվազն այսքանին մի վստահեք, որովհետեւ որպես ինֆորմացիա սպառող այս ցանկը 4-5 բնույթի լուր հաղորդողները առնվազն ճշմարտացիության հետ խնդիր ունեն, եթե իրենք իրենց անունով հանդես չեն գալիս, անթարապես անուն չեն ունենում կամ անհայտ են, անհայտ անունով են եւ չստուգված լուրեր են տարածում, կասկածելի, դե էլ չասեմ, այս տակինը վերնագիր կարելի է նաեւ ցնցող ինչ որ sense բնույթի ինֆորմացիա տարածելու իմաստով։ Եվ այս չվստահելու տակ նաեւ երբ որ այսից է sense ոնց որ վահանի նման, որովհետեւ դուք դեռ հիմա օրինակ նայում ենք սպառողի տեսանկյունից, հիմա մի հատ գանք այս մյուս կողմից նայենք, այս ամեն ինչը չպահպանելով, ինչից որ խոսել էինք, այս ինֆորմացիոն հոսքը սենց եկավ մեր մոտ, մենք ինչ ենք անում սովորաբար Facebook-ում, որ լուր ենք տեսնում մեզ հետաքրքրող վերաբերվող, ամենաառաջի բանը, եթե Facebook-ում չկիսվենք, մեր ծանոթների հետ խոսելու ենք, այսինքն հերիքա չստուգված, չճշտված լուրին թողենք գա մեր մոտ, մի հատ էս լուրը վերցնենք, մենք էլ տարածենք, էլ չեմ ասում, որ մենք դե կրթական մեր վիճակը ցենզ մեզանից շատ ավելի վատ վիճակում գտնվող մարդիկ կան, որոնք որ ինֆորմացիան ստացած առանց ճշտել, չճշտել նյութը կարդալ, միանգամից կիսվում են, ու ցենզ հեղեղի պես գնում է այդ լուրը, միչև գնում ես պոչ, որ հասնես դե որտեից է գալիս, այն մյուս ծերը գնացել, հասել արդեն, հասել ես չգիտեմ որտեղ, էլի այդ կարա լինի այն կարգի ինֆորմացիա, որը հետո նստված կգտա, եւ սովորաբար այս չստուգված, կեղծ, մանիպուլացնող լուրերը ավելի շատ սուտ խոսելը, ոնց է այդ հայտնի բան կա, չէ, երբ են ամենաշատը սուտ խոսում, ընտրությունից առաջ, որսից հետո, պատերազմի ժամանակ, այդ ամենանես պարարտ վիճակն է սուտ խոսելու համար, որսորդը գալիս է գլուխա գովում, եղնիկ եմ խփել, արջ եմ խփել, ես եմ արել, ընտրությունից առաջ կգանք, ես կանենք, ես կանենք, ես կանենք, հետո գալիս են առանձնապես բան չեն անում, իսկ պատերազմի ժամանակ այս կողմն ասում է նրանք հսկայական թվով զոհեր ունեն, այն մյուս կողմն ասում է սրանք ունեն, այս մեկն ասում է վերջում գոնե մեր հետ տեղի ունեցած վերջում մենք գիտենք, չէ, պատերազմի ժամանակ ինչքան սուտ ինֆորմացիա ենք նաև մենք մեր հայկական բաների աղբյուրների կողմից ստացել, որ չգիտեմ, եթե այդ ինֆորմացիան այդ կարգի չստանանք, մի կողմ դնենք, որ պատերազմի ժամանակ լրատվությունը պետք է շատ նենց զգուշավոր լինի, բայց եթե մի քիչ ինֆորմացիան այլ լիներ, գուցե իրավիճակը այլ լիներ, եւ դրա համար է, որ ես ուզում եմ, որ դուք այդ ձեր ուշադրությունը, զգոնությունը պահեք ինֆորմացիայի նախ ստանալուց, դուք ստացեք, մաքրեք, պահեք, որովհետեւ դուք վաղը այսօր էլ գնում եք տուն, ձեզ դիտարկում են որպես դուք լրագրողներ եք, դուք տեղեկացված եք, դուք գիտեք, հլը մի հատ ասա, ինչ ա լինելու, չեն ասում ձեզ մեծերը, մի հատ ասալը ինչ ա լինելու, ես երբ գնում եմ գյուղ, գալիս են իմ բարեկամները, տավակ, դե հլը ասա, դուք իմանաս, օրինակ, այս միտինգների վերջի ինչ ա լինելու, բայց դու էլ ինչ-որ բան սկսում ես խոսել, զուտ պետք է նախ մաքրես, բացառես այս սուտը, որ իրանց մոտ հավաքվել է, այդքանը որ մաքրես, տակը մաքուրը մնա, ինքն է կհասկանա ինչա լինելու հետո, էլի, այդտեղ ինչ-որ բան չկա, եւ գոնե դուք պետք է այդ մեդիայի կողմից ստացվող այդ կերծ վտանգը, որ կասկածելի լուրերի նկատմամբ ունենակ որոշակի պաշտպանվածություն, վահան, որ հետո նոր կարողանաք դուք էլ ինֆորմացիա փոխանցեք, այ երբ որ կգա արդեն ձեր ինֆորմացիա փոխանցելու ժամանակը, կզգաք նաև թե ոչ միտումնավոր սխալմամբ ինչ որ մի սխալ անելու հետևանքը, այդ ինչ ծանր է, ինչ խնդիր կարող առաջացնի, երբ որ նյութ գրեք, լուր հաղորդեք, մեջը անճշտություն լինի, այդ ինչ նաև ծանր ազդեցություն կարող ունենա, չգիտեմ, ասենք պատերազմի ցուցակ են տալիս հրապարակելու, մեջը սխալմամբ ուրիշ անուն տան, դու էլ դնես վերահրապարակես, պարզվի այդ մարդը ողջ է,
Ne mi hat anuna aslında kahur hokanos tutsak imiş mi anuna? Çesens, neyimden? Bayt yerfurda beres lokalatsnes, tego tegain nes, ida sahali andarına lüüsyonu şat şat anıla. Ու ասենք այդ ինչ առաջացնում դե դրա համար այդ այդ ժամանակ դուք որպես տեսեք այդ այդ տարածելու հետևանքնա տես դա սխալի հետևանքա բայց երբ որ լինի դա բան միտում դիտավորյալ սուտ բան տարածելու չգիտեմ այդ պետքա դուք որ մեդիայի հետ ձեր որպես սպառողի հարցերը լուծեք, արդեն ձեր համար գալու է ավելի բարդ եւ պատասխանատու փուլը, երբ որ դուք ձեր անունից ինչ որ մեկին նյութ եք գրելու մեկի մասին, որին օրինակ ինչ որ մի ծանր հանցանքի մեջ մեղադրեք, բա որ սխալվեք միտեղ, բա որ հետո ձեզ դատի տան, չգիտեմ, բա որ ձեր խմբագրությունը դատի տան, փակեն ձեր խմբագրությունը, այսինքն լուր հաղորդելու նկատմամբ ձեր նաև անձնական պատ լուր գրեք, հետո գնաք փողոց, ասեն, «Այ, ես քո ինչն եմ ասել, այդ ինչ ես գրում, չես ամաչում», օրինակ, այսպիսի բաներ լինի, այսինքն անձնական այդ պատասխանատվությունը լուր հաղորդելուց լինել ազնիվ, ճշտախոս եւ ստուգված լուր հաղորդել։ Ես մի հատ եկ գնանք, ես մի երկու կետ եմ առանձնացրել զուտ համացանցի հետ հաղորդակցությունից, որ ինչով չբավարարվեք, էլի վերնագրով դե պարզա, այս սրանք ձեր համար պարզ են, բայց մի երկուսի մասով կուզեմ մի բան ասեմ, միտք, դե կարդալ միջև վերջ, հալածյուղի տեղ չընդունել, այս համեմատել, վերլուծել և եզրակացնել է, անկախ նրանից էլ եմ ասում, մի կողմը լուր տարածողը գիտեք ինչ հոսանքից է, այս մյուս կողմը ինչ հոսանքից է, բայց եթե ուզում եք առողջ դատողություն ունենալ, գոնը պետք է երկուսին լսեք, չեմ ասում, բոլոր լրատվամիջոցներին լսեք, հետո վերլուծեք, նոր եզրակացրեք, բայց կարող եք երկու հակադիր բևեռում գտնվող լրատվամիջոցների լսեք, եւ այդ համեմատության մեջ մաքրեք այդ ինչ կար մանիպուլյացիա սուտ, ճիշտ այդ ստերը մաքրեք, թափեք, տակը թողեք երկու փաստը, ու փաստի հետ կապված մեկնաբանությունը, այդ ժամանակ ձեր եզրակացությունը կլինի ողջամիտ, կլինի առողջ դատողություն, կլինի, չգիտեմ, չհենված կերծ, մանիպուլատիվ, քարոշչական ինչ-որ հնարքների տակ։ Եվ միայն մի լրատվամիջոցով, որ այսպես մեկը կասայա միայն ճիշտ գրում, դուք էլ ինձ լավ գիտեք, որ այդպիսի բան գոյություն չունի, որ մեկը մենակ այս մեկն է։ Ազատություն ռադիոկանը ինչ-որ հարցերում ուրիշ ինչ-որ հետաքրքրություններ ունի, չգիտեմ, Սպուտնիկ Արմենիան, այն հարցերում, որտեղ որ ազատությունը չուներ հետաքրքրություն, ինքը հետաքրքրություն ունի, հանրայինը ունի ուրիշ հետաքրքրություն, հինգերորդ ալիքը լրիվ ուրիշ հետաքրքրություն, բայց երբ որ իրենց բերում ենք, դնում ենք իրար կողք, հիմա մենք չենք ուզում, չէ՞ լինել կամ հակառուսական քարոշչության տակ, կամ հակառակ թևի քարոշչության, ամերիկյան, հակաամերիկյան, կամ չգիտեմ, Հայաստանում այս նախկիններ կամ ներկաներ այս մեկի հոսանքի տակ, չէ՞, չենք ուզում, չէ՞, մենք ուզում ենք որ լինենք մենք մեր, նաև մենք մեր հոսանքն ունենանք, բայց քանի դեռ չունենք, չգիտեմ, մենք մեր տեղում չլինենք ինչ-որ տենց խոցելի մի հատ հատվածում, մի հատ էլ գնանք, այս եզրափակիչ մասում ես երկու ընդհանրմենը հարցն եմ առանձնացրել, այս մեդիագրագիտության, մեդիայի հետ, ընդհանրապես ինֆորմացիայի հետ առնչվելիս որպես սպառող, ինչ է ասվում և ով է ասում, կարող ենք այս տեղերը փոխենք, գանք էլի մեր այդ հայտնի մարդու մասը, որ համալսարանի դիմաց կոչեր անում, ով է ասում, եթե իմացանք ով է ասում, բոլորովին այլա, իրա հայտնացի, ինչ է ասվում, երբ որ իմացանք ով է, արդեն կլսենք ինչը, եթե զգացինք, որ fake է, կարող չկարդանք, օրինակ ես շատ fake edge-եր կար, որ ոսմին տեսել ես, ես edge-ի ինչա գրել, ասում մի կարդացեք, fake-ը, ինձ մի ուղարկեք, fake-ը գրում է, ինձ հետաքրքիր չի ինչա գրում, հիմա երբ որ անձ լիներ գրողը, նոր կարելի էր քննարկել, կարդալ թե չէ, եւ ինչա ասվում, այսինքն ես ով լինելը, հաղորդողի ով լինելը, այստեղ եթե ով անձով, բայց կարող լինի լրատվամիջոցով,
որ լրատվամիջոցն է հաղորդում, հետո արդեն ինչ է հաղորդում։ Եվ այս երկու հարցի պատասխանը հենց ամենաառաջինն է։ Ցանկացած կեղծ կասկածելի ցնցող ցնց լուրեք լսում, ասում եմ պատերազմ է սկսվել։ Չեք հարցնի ով ասեց, ոնց, ինչ պատերազմ, նորա բրծել։ Այդ մի հատ կփորձենք, չէ՞, արագ հասկանանք ով ասում։ Ասում են, վարչապետը ուղիղ եթերում հայտարարել է։ Արդեն всё։ Կամ եթե ասում եմ պատերազմ է լինելու, ով է ասում, ասում է, բա նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանը։ Սենց մի քիչ բան եմ լինում, չէ՞, այդ լուրի նկատմամբ։ Այս էր, որ ես ձեր հետ ուզում էի խոսել, ուզում էի ձեր հետ կիսվել։ Չգիտեմ, ինչքանով այն արդյունավետ կլինի, դուք հետո ձեր մեջ կխոսեք, կհասկանաք, կկիսվեք։